Իմսատարը կլինի յուրաքանչյուր կառույցին շարժմանը մարդուն, որը ուզում է մի փոքր լավացնել Հայաստանը, մի փոքր բարելավել մեր Հայաստանում ապրող քաղաքացու վիճակը եւ ընդհանրապես շարժվում է առաջ։ Ինչ որ կատարվում է այս պահին, չեմ ասում ամբողջ Երևան քաղաքի բնակիչները, բայց գոնե կենտրոն համայնքի բնակիչները պետք է գիտակցեն, որ սա շատ կարևոր բան է իրենց համար։ Այտենց կարելի է յուրաքանչյուր տարած չբարեկարգել, հետո ինչ ուզել ընդեղ կառուցեն։ Կանենք ստեղ ոչ թե Facebook-ում լայք տան, հա, բարկած դիվաններին, Իգլեսիասի Ֆիլիպին են լայք տալի, մյուս տեղ են լայք տալի, մի երեք հատ լայք են տալի, գնում ենք քնելու։ Հայկական գազ է, որպես ռուսական գազ է եւ որպես ամբողջական ռուսական գազ Հայաստանի համար, ինչպես հայտնի է, հայկական կողմը շատ ավելի ժամ է վաճառում այս գազը, որպեսզի ձայնը լսելի լինի, պետք է շատ մարդ ավելի։ Շատերն են միացել եւ հայտնի եւ ոչ հայտնի մարդիկ ուղակի եւ անում են իրենց բարի գործը։ Եկել եմ միանալ Հայկոյի ակցիային։ Հայկոյին միացել են դերասանի շատ ընկերներ, որոնք եւս դեմ են տրանսպորտի թանկացմանը եւ պատրաստ են ուղևորներին անվճար տեղափոխել իրենց սեփական ավտոմեքենաներով։ Նախաձեռնությանն են միացել նաեւ Արթուր Սպիրյանը, Նիկոլ Փաշինյանը եւ այլոք։ $50 կոնկրետ իրան այդ օրվա կես հացն է, որտեվ 2.50 է, դա $100 է, որը արդեն մի հաց է։ Մարդ կողի հացի փողը հաշվում է, եթե մեր բազմապատկեն կորերի, կհասկանանք քանի հաց չի ուտելու այդ մարդը թանկացումների պատճառով։ Ամեն շաբաթ եւ կիրակի մենք քաղաքացիներին տրամադրում ենք ուտելիք։ Հայաստանի Հանրապետությունում կա մարդկանց մոտ հացի խնդիր։ Գործը բրցավ, եկավ ժամը 6-ը, բոլորս փողոց, երկրիտերը մենք ենք, ոչ թե հեծը։ Այսօր երեկոյան ժամը 6-ին մենք ամբողջ ընտանիքով լինելու ենք Ազատության հրապարակում։ Ես դիմում եմ ցույցի, քանի որ էլեկտրաէներգիայի թանկացումը կբերի գների շղթայական բարձրացմանը, ինչի պատճառով առանց այդ ընդանուր վիճակում կտրող ընտանիքները կհայտնվեն ավելի վատ վիճակում։ Էներգետիկայի նախարարը այսօր նշել են, որ իրենք ունեն այլ ընտրանքային աղբյուր, որ պիտի հատուցեն հետի վճռած վնասները։ Կարո՞ղ եք ասել, նշել մի քանի ուրիշ աղբյուրներ, որ իհարկե, իհարկե, թանավաց գումարները Հալավաց գումարներով կարող են փող հատուցել։ Ինչ է եղել, իրենց համար դա փոքր տոկոս է իրենց գրպանների համար։ Մարդիկ չեն ուզում դուրս գան փողոց, ալարում են, հավես չունեն, չգիտեն, վախենում են, բնականաբար եւ այլն, բայց ոչ մեկ չի կարող հայազգը մեղադրել նրան, որ նա ինչ-որ մի բան չի հասկանում։ Դե ինչպես են մեր կառավարության անդամները, ինչ ցինիզմով են խոսում ժողովրդի հետ, սա ակնհայտ ապացույց է նրան, որ ինքը չի եկել այդտեղ ժողովրդի քվեով։ Շատը իշխանական են ճամբարից են սիրում շահարկել, որ գիտեք, հիմա պատերազմական վիճակա, չի կարելի ներքին sense բաներ անել, այնտեղ բանը թուրքը մենք պատեր Ժողովուրդ 25 տարի է մեզ մոտ պատերազմական վիճակ է։ Մենք գիտենք, որ պատերազմական վիճակ, այ մենք գիտենք, որ պատերազմական վիճակ է։ Ուրիշ հարց տամ այդ մարդկանց, որոնք ասում են պատերազմի մեջ ենք, բասենց չի կարելի, որ պատերազմի մեջ ենք կարելի գողանալ բանակից, բայց չի կարելի միտինգ անել, այլևս սենց հնարավոր չի։ Հնարավոր չի։
Ես լինելու եմ դիտորդ, առաջին որոշումը այդպեսին է, լինելու եմ դիտորդ եւ փորձելու եմ այդ ընդհատարածքում որտեղ լինելու եմ նորմալ ընտրություններ ապահովել։ Կարողանալ խախտում, այսինքն մարդու գաղտնի ընտրելու իրավունքի ձեռքում։ Դայ տեսնում եք, այնտեղ դուր կա պատոնը, մարդիկ կարող են տեսնել, ընտրից ու մեզ ընտրում, կա ինչ որ տեսախցիկ, որը չգիտենք ինչ տեսախցիկ է, սա ընտրական տեսախցիկ չի, կարող են հետևել եւ այնտեղ կա մարդկանց կարող է հոսք լինել եւ տեսնեն ով է ընտրում։ Փագեմ, որ պահանջում է Հայկ Մարությանը, ես կփագեմ։ Հաճախ հարցնում են, ասում են, հա մի բան կլինի։ Այո։ Այս է ցավը տանեմ։ Արդեն լինում է։ Արդեն եղել է։ Եթե ազգը ոտքի է կանգնում, նրա ձայնը դառնում է լսելի։